Eșchia. Vaqtots meke me eşchiem kegni. Kegni or, iren yerkner şot keşutyun keni. En yaneren thogni, garib yerkner kerta. Kerta me geri meç kpttvi, kerta geri tsatsrikov. Mekani kam durr kaynatser kse. Kurik, ınzi misafir kenes? Kse. İnchi che? Asu misafires, içir. Et kenik orpeveri er. Eşhiyan diyotsen giçnigı, kınik diyotsen bırnegı, koşek kumı. Bere diyun gari kuta, noren beregı, iren takı duşak zıkegı. Bere noren gayve, çay kepegı et mortun. Noren hırkegı, me koçxar berel kuta, mortegı. Tam iskerak uner hanegı, et oçxaren, şot patif kene. İrikun guka, nestin şat yaran utyan hari sahati çors hingin, andiç kese. Kurik, kune sekaf, kurak per egerin. Noren bere yatağ kızıke, şat pat favor kese. Akper, ku yatağıt parkir, yesel ertam im yatağı parkim, kese. Kına, uğur egni, kez gişer bari. Menangı sahatım erkuz kınigı et eşhiyen. Bir tan gazarti, çara iren kamatni. Kese. Yes gertam et harsikov. Guka demi tandırana de pika. Kınik kese. Ahper, du şaş nekar, durn endine. Du spiti eliste, durn endine. Geli durra kapatatvi es herin. Darna guka iren tege. Kıkhani me erku sahat, çara noren kamatni et martumeç gazarti. Kese. Ես նորեն պիտի երթամ այդ կնգանքով։ Գուկա դրան, կսե մեկ օցը մեկ, դուռը բաց, կսե։ Չեմ բանա, կսե։ Ինչի՞ չես բանա, կսե։ Մենք չէ որ քուր աղբեր ենք, չեմ բանա։ Կոտրեմ գ, կսե։ Կոտրես չկոտրես, չեմ բանա։ Մի ենե, քու ես բանդ աստված չի ընդունե, իմ էրածը, քու էրածը։ Հեր ինչ կենե, ինչ լեզու թափեգը, դուրը չի բանա, վերջը կաշեքի իլոճը կկտրի, գուկան ստի մտածեքը թե, ես ինչ բանը, ես մե էշխի եմ էղնիմ, ես իմ է կնիկըմ, դուրը չը բանա, նստի մե երկու սահատ մտածեքը, ես բանի վրեն, մտածեքը կսը, կերթամ էդ դուրը կկոտրեմ, ինչ գալոց է, թող կա, գուկա կսը, դուրը բաց, ես էշքերը ծուրծրտով եմ, Կսը, չեմ բանա, կոտրեմ գը, դուրը կոտրեց մտավն է։ Այ, ասավ կնիկ, աստված քու բելետ տա, դու ես ինչ պաներիր, մենք էղանք աստծու քով սևերես, իմ խելքը քու ճիտըտ, թնդրի մեջ է, իբրեխիմ եմ ջուրը կա։ Ար գնա դուս, լվացվի էգե։ Էդի կոր դուս գելի, կնիկը էդի դիհեն, դուրը կգոցե վրեն, էշխյան կմնա սոխախ, օրն էլ զայմար ի։ Ցուրտ երկինք այաս տակածուն Էշխյան կսը դուրը բաց կսը չեմ բանա անջախ սրեմ վերի գնա սատկի նորեն կդարու յալվար ռջիկենի դու գիտես կսը ես կմեռնիմ բաց չեմ բանա աշխարհ կաշխրքով անցնի դու ես մենակ մնանք դուր չեմ բանա հապա կսը իմ վիճակս ինչ պիտի դառնա առավոտուն եկե ձիթ հեծե գնա Eşhiyan geli gaini tenerü seren, gertame çırakim luz gerevi ertigen, inknel şat gamasi, artık canin kahasni, kese. Ertigen gaini, inç gegni toğegni, esat surta kaşelun, dura mernelun, nes kamerni. Engavne, aşet te gomi meçe, martu zenegav. Աշեց, մե գեղեցիկ ըռունդ հարսեմ, մե ըռունդ ճահիլեմ նստած յանանություն կենեն իրար հետ, սակույի վրեն նստած են, իրեն ցամար կսեն ու կծի ծաղեն։ Մարդ նսավ, կնիկ, ընձի շոտ կսիրես, կնիկ նսավ, կեզի աղի պես կսիրեմ, մարդ նսավ, իմ սերը ասպած գիտե, ես ըսեր եմ կեզի շոտ կսիրեմ, պիտի ես ես պարծենակը։ Eşhiyan nesti mutha tege edon seyir gane. Et elgu sirar hec şat zru cengi. Et martu vren me tembru tenekav asav. Kanik kunes ekav. Kloxız denem cengit vren kiçem kani. Terec kloxı cengi vren kanav. Meg sahatu gez kanav cengi vren. Kanka aşkı temi ertikne.
Դառնա կաշեկը։ Աշխյան կսե։ Այդ տեղ բանըմ կա։ Ես կնիկ ընչի կաշե հերթիկեն։ Ես բանին ես վիրա հասկեղնի։ Մեմե կնիկ ձենքը հանե մարդուն։ Էրիկ մարդ քնած ես։ Մարդուց զենչ եղնի։ Կաշե որ քնուկ է։ Կնիկը հերթիկը կաշե։ Մեմե ձենքը հանե մարդուն։ Կաշե որ քնուկ է։ Նորեն հերթիկը կաշե, ձեռոց կենե։ Աշխյան տեսնե գքի մեշերիտը միջով։ Կնիկը բռնեց շերիտը, օղկիտ էրավ, ցկեց էր կամբուկը ձեռոցերով։ Վերեն քաշեցին։ Մարդը բոշլեց խրխրան։ Աշխյան ասավ. «Ընդիկ աստված խրկեց հոս»։ Հեմը թռավ գոմի պատեն կախած թուրը առավ ու շերիտը կտրեց։ Մարդը թրախ կվեր ընկավ։ Կես սահատ ետև խելքը գլուխն եկավ, էլավ նստավ, ասավ. «Աղբեր, դու վև ես, վև չես, դու էստեղ ինչ ես եկե»։ Աստված ընձի ղրգեց աղբեր, ասել է, «Դու չգայիր, ես կմեռնեի, ես բան ինչ ղեղավ»։ Աշխյան նորեն պատմեց մարդու գլուխ եկածը։ «Է», ասավ, «Սա բախտան դու վկայություն կուտաս ես կնգա աղբեր տանցը»։ «Հա, վկայություն կուտամ»։ Սա բախտան կպացվի, մարդ կարնե Աշխյան կերթա կնգա աղբեր տանցը քով, էղածը թերիվ կենեն աղբեր տանցը։ «Ահա իմ վկաս», կսե։ «Էդ ման է», կհարցնեն աղբեր տանքը։ «Յոթ աղբեր կեղնի, յոթը քուր»։ «Էդ ման է», կսե Աշխյան։ «Աղբեր տանքը գուքան նստին, մի շևեր եկենին», կսեն։ «Են քրոջ գլոխը մեզի դիպավ, մենք օխտը քուր ունինք, մեկը առնորեն էղնինք խնամի»։ Մարդը պստիկ քուրը կարնի, բերեն հարսնիքը կենեն էդոր, «Օխտը զոր, օխտը գիշեր»։ Մարդը էդ Աշխին միտքը պիտի իմանա, «Քի էն օր էրեխտիքի տգեն ելնի»։ Ասավ. «Աղբեր, դու իրիկուն ուր տեղ էիր միսաֆիր, հել է պատմեմ», կսե։ «Գեղից հացիքովը մի օր փևերի կնիկ եմ կար, էն օր միսաֆիր էի, իրիկուն էդ մարդը ընձիկ շատ էզի էդ, իքրամ էրավ, նորեն գիշերը չարը մտավ ընձի, ելա եկա, էդ կնգան ուզեցի ձերկ թալել, էն ղաբուլ չերավ, ամա ընձի դասի սով դուս էրավ, դուրը պակեց վրես, մնացի դուս, ելա անգա գեղի մեջ, ուր եկա, եկա ձեր կոմի ճրակի լուսը տեսա, ես էսպես մսեր էի, որ ըսի դուսը մեռնելուն, նեսը գոմը մեռնի, էրթիկեն ընգա ձեր գոմը»։ Նորեն էն մարդը ասավ. «Աղբեր, էդի գիմ քուրս է եղեր, պիտի տամ քեզի, քո մարդ կության տկենը ելնի»։ Գուքա քրոջը քովը կսե. «Աղջի, ես քեզի ֆիլան գիշերվա մարդուն տվի»։ Կսե. «Չեմ առնի»։ Կսե. «Անկարելի է, առնես պտի, էդոր մարդ կությունը ընձի շատ է, էն ընձի ազատեց»։ Նորեն կնիկը ընդունեց։ Աշխյան պսակվավ հարսնիկերին, օխտը զոր, օխտը գիշեր։